կարծիքը ինչ է Տիգրան Բարսեղյանի կարմիր քարտի մասին։ Այո, կարմիր քարտը ջարդեց մեր խաղը, բայց դա իմ ֆուտբոլիստի սխալն է, նշանակում է դա իմ սխալն է։ Իմ ֆուտբոլիստների հետ կապված ինչ պատահում է, ես եմ գլխավոր մարզիչը, ես եմ վերցնում իմ վրա պատասխանատվությունը եւ ներողություն եմ խնդրում, որ ստացվեց դա, որովհետեւ մեր երկրպագուն սպասում էր մեզանից միավորներ, մենք երկու խաղից չկարողացանք վերցնել ինչ-ինչ պատճառներով, դրա համար ներողություն եմ խնդրում, բայց ամեն դեպքում հպարտ եմ իմ թիմի համար։